Բարև ձեզ, պարոն Աթաբեկյան, ձեզ Իլոնա Նազարյան լրագրող զանգահարում, ո՞նց եք։ Լավ, շնորհակալ եմ։ Պարոն Աթաբեկյան, ուզում էինք իմանալ նախ ձեր առանձնատան դիմաց տեղ ունեցած մի քանի օր առաջ միջադեպից հետո, հա, որ եկել էին ձեր գործընկերները շքախմբով ձեզանից ըստ երևույթին ինչ-որ պարզաբանումներ ստանալու ակնկալիքով, այդ միջադեպը շարունակություն ունեցավ, թե ոչ ի վերջո ձեզ հետ կապվեցին, դուք հասկացաք, թե ինչ էին ուզում գիշերվա կեսին ձեր գործընկերները ձեզանից։ Պարոն Աթաբեկյան, երեք մարդ իրավունքների պաշտպանը գրեց, որ իմ քայլական պատգամավորներից մեկին սպառնացել են։ Ձեզ հետ կապված չի։ Պարոն Աթաբեկյան, հնարավոր է խմբակցությունից դուրս գալու որոշումը փոխեք։ Պարոն Աթաբեկյան, եւ մի հարց եւս, դուք հնարավոր համարում եք, որ կարող է մի օր միանաք այսպես այն քաղաքացիներին, այն հասարակությանը, ովքեր որ պահանջում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, հնարավոր համարում եք նման սցենար։ Ես միախմբ եմ ասում, որ ֆոր կտանանք իրականը, այսինքն դուք կարծում եք կարծում եք այդ պահանջը դեռևս չի հասունացել, իսկ այդ դեպքում ովքեր են փողոց դուրս գալիս, պարոն Աթաբեկյան։ Ստեղության այս պահին ոչ թե իշխանության գալու խնդիր է դրված, այլ կոնկրետ բանակցող է պետք, բանակցող պետք է փոխվի, որպեսզի նշում եմ, որ պարոն Փաշինյանը ստեղության տապալել է բանակցությունները եւ մենք բոլորս այսօր քաղում ենք պարոն Աթաբեկյան այդ տապալված բանակցությունների արդյունքը։ Հասկանում եմ, բայց տապալել բառը մի քիչ ավելի բոլտազել ասենք, հա, մի քիչ ավելի խիստ եմ չասենք, եթե հասցեն ուզում չի տալի, համարում եմ կարակտերս ընդունվի, բայց ո՞վ է իրանից հետո գալու, որ դա անմիջապես պատկանված պրոցես է, հա։ Հիմա կողմանի հենց կարծիք չէ։
չես կարող այդ ասել, որ հայերականն օքե պահանջում է ժողով ծախել լրիվ ամբողջական պատկերը չկա եւ երկրորդ հարցը պահանջելուց հետո ո՞ւմ է տեսնում եթե կլինեն ուժեղ այդ ներկայացնել ու իրանքին լինելու դա այդ ժամանակ որ ամբողջական պատկերի մեջ կարելի մտածել որոշում կայացնել ճիշտ Բանաթապեկյան, ձեր գործընկերները ձեզ հետ փորձել են այս ընթացքում խոսել, համոզել, որպեսզի խմբակցությունից դուրս չգաք եւ շարունակեք իմ քայլը խմբակցությունում։ Ես գործընկերները գիտեմ, որ ինձ անհնար է համոզել, որ դուրս գալ ու մի բան անեմ, մտածում եմ ուրեմն, ես համոզել անհնար է, դրա համար չեմ փորձում, ես գործընկերների մեջ ունեմ մտել մարդիկ, իրենք ինձ լսել են իմ կարծիքի լսել են, որոնակի Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Աթաբեկյան, շնորհակալություն։ Ստացվում է։